Հայաստանի շրջակա միջավայրի նախարար Համբարձում Մաթևոսյանը 2025 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2024 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք նախարարը հայտարարագրել է բաժնային սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 9 517 412 դրամ աշխատավարձ վարչապետի աշխատակազմից և 675 688 դրամ եկամտային հարկի վերադարձ Պետական եկամուտների կոմիտեից։ Մաթևոսյանը 29 845 410 դրամ հանձնած փոխառություն ունի Փայտամշակ ընկերությունում։ 2024-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 1 354 203 դրամ, իսկ կանխիկ միջոցները կազմել է 2 միլիոն դրամ։ Նախարարի կինը Անի Բունյաթյանը ևս որպես անշարժ գույք հայտարարագրել է բաժնային սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանում, որը տարեվերջում պահպանվել է։ Նա նույնպես հայտարարագրել է 29 845 410 դրամ հանձնած փոխառություն Փայտամշակ ընկերությունում։ 2024-ի տարեվերջում Բունյաթյանի կանխիկ միջոցները կազմել է 4000 եվրո։ Նա հայտարարագրել է նաև երրորդ անձին պատկանող 17 200 000 դրամ, որից փաստացի ինքն է օգուտ ստանում։